Գիշերվա ընթացքում Արցախի ակամարտության գոտում իրադրությունը եղել է հարաբերականորեն կայուն լարված առանձին հատվածներում շարունակվել են հետետանային մենամարտերը տեղեկացնում են պաշտպանության բանակից։ Հատկապես ինտենսիվ մարտեր են ընթացել հարավային ուղությամբ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակում են վերահսկողության տակ պայել օպերատիվ իրադրությունը և իրենց գործողություններով թշնամական ուժերին պատճառում կենդանի ուժի և զինտեխնիկայի մեծականած փոփոխություններ։ Միացյալ ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը քննարկել է Լեռնային Ղարաբաղի ակամարտության գոտում կրակի դադարեցման ռեժիմի նկատմամբ վերահսկողության ապահովման անհրաժեշտությունը։ Մաքում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան լրագրողների հետ զրույցում չի բացառել, որ դիտարկմամբ կարող է զբաղվել ԵԱՀԿ առաքելությունը, առավելևս, որ այդ կազմակերպությունն է ղեկավարում կարգավորման գործընթացը։ Մեջբերում եմ, ով կլինի, ինչ տեղակատարությամբ, դեռ մնում է հարց, որը քննարկվում է, ավելացրել է նա։ Բաքուն որոշել է բողոքի նոտա ուղարկել Բեռլին Գերմանիայի Բունդեսթագի Այլենդրանք Գերմանիայի համար կուսակցության պատգամավորների Արցախայցի կապակցությամբ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության ղեկավարը հավելել է, որ բոլոր 4 պատգամավորները արդեն ներառված են եղել Ադրբեջանի անցանկալի անձանց ցանկում։ Հյուսիսում թշնամին նախորդ օրվա ընթացքում կենդանի ուժի զգալի կորուստներ են ունեցել, իսկ Արաքում շարունակվել են ծանր մարտերը, երեկուշի երեկոյան այս մասին հայտնել է Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Արցախի ակամարտության գոտում ծավալված մարտերի արդյունքում նախորդ մեկ օրում պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են թշնամական թվով 5 անընդհատ չթռչող սարք, տեղեկացրել է Շուշան Ստեփանյանը։